Մանկական Եվրատեսիլ 2021 երկի միջազգային մրցույթում Հայաստանին հաղթանակ բերած 16-ամյա Մալենան մեկնել է Միացյալ Նահանգներ։ Երգչուհին Instagram-ի էջում լուսանկարեր ապարակել Massachusetts նահանգի Boston քաղաքից։ Հետևելով նրա լուսանկարներին հարց է առաջանում, արդյոք Մալենան լեկել է հայրենիք և պատրաստվում է մշտական բնակություն հաստատել Միացյալ Նահանգներում, թե սա ժամանակավոր է, դեռ հայտնի չէ։ Հիշեցնենք, որ Մալենան դերասանուհի Աննա Մանուչարյանի դուստրն է։ Գաղտնիք չէ, որ դերասանուհին բավականին երիտասարդ տարիքում ամուսնացել է, 20 տարեկանում արդեն ծնվել է արփին, նույն ինքը Մալենան։ Աննան վաղ տարիքում էլ ամուսնալուծվել է և ստիպված է եղել միայնակ մեծացնել դստերը։ Դերասանուհու խոսքով ամուսնալուծությունից հետո իր նախկին ամուսինը երբեք ցանկություն չի հայտնել տեսնելու իրենց դստերը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։